is Circopat Man, Shalat Vacharakan Hekat. Mesandra Zostem, Yerko Karakusi, Ravasa, Yemeku Ranguli, Bor Kazmin, Ran Karakus Neri, Amarata Kesa. Հեքիաթի համար անդրաժեշտ տեսանները մեզ համար կնկարի Սերոփը։ Սոնդուտը հարուստ վաճառական էր։ Նա մեծ քաղաքներից ապրանք էր գնում և վաճառում փոքր քաղաքներում։ Մի անգամ նա մեծ քանակությամբ կտորեղեն գնեց և հսկայական մեծ պարկերի, կաշվե պարկերի մեջ տեղավորելուց հետո որոշեց ծարավ արձել, որն իրեն կօգներ ճամփորդության ընթացքում։ Երկար փնտրելուց հետո վերջապես հանդիպեց մի հիմարի, որ պատրաստ էր այդ աշխատանքն անել կես գնով։ Իսկ քանի որ Սոնդուտը ժլատ մարդ էր, նա որոշեց խնայողություն անել բարձելով հիմարին։ Հետո ինչ որ նա մի քիչ խելապակաս է, մխիթարեց ինքն իրեն Սոնդուտը։ Վերջի վերջո, մեծ խելք պետք չէ ուխտին բարձելու և բեռնաթափելու համար։ Եվ այսպես վաճառականը վարձեց հիմարին։ Մի քանի մղոն ճանապար անցնելուց հետո Սոնդուտը նկատեց, որ ուխտը ուժասպառ է եղել, չոփից դուրս ծանր բեռից։ Նա որոշեց ևս մի ուղտ բերել հետը և կիսել բեռը։ Մնա այստեղ ուղտի մոտ և աչքդ կաշվե պարկերի վրա պահիր, շատ թանկ արժեն, անձրև որ գա չթողնես թրջվեն։ Քիչ անց բարակ անձրև մաղեց, որը գնալով սկսեց ուժեղանալ։ Ամենախելոք բանը, որ կարելի էր անել, ուղտին մոտակա ծառի տակ տանելն էր, բայց ախր ծառը շատ հիմար էր։ Տեր պատվիրել էր պարկերը չոր պահել, ուրեմն այդպես էլ պետք է անել։ Եվ ինչ է կարծում, ինչ արեց, նա բացեց կաշվե պարկերը, դուրս թափեց միջից ամբողջ թանկարժեք կտորեղենը և պարկերը խցրեց նրանց մեջ։ Շուտով վաճառականը եկավ և պատկերացրեք նրա սարսափը, «Էս ինչ ես արել, ապուշ հիմար»։ «Տերի, դու պահանջել էիր, որ կաշվե պարկերը չոր պահել»։ «Ես էլ չոր եմ պահել»։ «Ես եմ ախելք, ես, որ վարձեցի ես խելապակասին»։ Մի մտածեց նա խեղճացած, մի քիչ փող խնայելու համար այսքան հարստությունից զրկվեցի։ Եվ տեղն ու տեղը վրնդեց ծառային և երդվեց, որ այլևս հիմար մարդ այդ գործ չի բռնի։